1000 լիտրի Շորս Ռենջ Ռովեր Էվոկ 2 BMW 730 եւ 2 Mercedes G500 Լծրեք ձեր վիպետ հաշիվը եւ հնարավորություն ունեցեք ստանալու խաղարկության ռեգուլյար պրեմիում եւ սուպեր տոմսեր Վիպետ խաղացեք հաճույքի համար Իմ գնահատմամբ դա առաջնահերթին հասցեագրված է Հայաստանին բնականաբար եւ Ադրբեջանը երկու կարճաժամկետ նպատակ ունի իր այդ ռազմական շանտաժով առաջին մեզ փորձում են հարկադրել որպեսզի մենք ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներկայիս Ադրբեջանի խորհրդային Ադրբեջանի սահմաններով այսինքն ընդունենք որ այն ինչ խորհրդային Ադրբեջանն էր այսօր Ադրբեջանի հանրապետությունն է դա նշանակում է ոչ միայն ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս քանի որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը խորհրդային Ադրբեջանի մաս էր այլև Ադրբեջանի մաս ճանաչել այն անկլավները որոնք խորհրդային Ադրբեջանի մաս էին նկատի ունեմ Տիգրանաշեն եւ Տավուշի մարզում այդ մի քանի գյուղերը Սա մեկ կարճաժամկետ նպատակ, երկրորդ կարճաժամկետ նպատակ, հասնել նրան, որպեսի Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ կապող ճանապարհները անցնեն բացառապես Սյունիքի մարզի տարածքով, որովհետև տեսեք, բոլորն են հասկանում, որ տարածաշրջանում առկա արտաքին բոլոր խաղացողները կողմ են կոմունիկացիաների բացմանը։ Այստեղ մեր խնդիրը Թուրքիան չի, Ռուսաստանը չի, մենք տեսանք Եվրոպական միության խորհրդի նախագահին Շարլ Միշելին, որը հուլիսի 17-ից 19-ին էր տարածաշրջանում, եւ նա եւս խոսում էր տարածաշրջանային համագործակցության մասին։ Մենք նաեւ եթե նայենք պետ դեպարտամենտի հայտարարությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների, կտեսնենք, որ այնտեղ եւս խոսում է դեսպանի այդ տարածքներ, Ֆրանսիայի դեսպան, հիմա կգանք նաեւ այսօր Իրանի Հայաստանում Իրանի դեսպանն ու ռազմական կցոտն են եղել Գեղարքունիքի սահմանային հատվածում։ Այո, դա կա, սակայն եթե վերադառնամ հաղորդակցության ուղիների բացմանը, նորից եմ ասում, տարածաշրջանում առկա բոլոր խաղացողները կողմ են հաղորդակցության ուղիների բացմանը, սակայն դա չի նշանակում, որ բոլորը կողմ են, որպեսզի կոնկրետ Ադրբեջանից Նախիջևան աստող ճանապարհները անցնեն Սյունիքի մարզի տարածքով։ Իմ համար հասկանալի է, որ եթե այդ ճանապարհները երբևէ քննարկվեն, իհարկե, որովհետև Ադրբեջանը հստակ հայտարարում է, որ իրեն պետք է երկու ճանապարհ երկաթուղային վերականգնելով խորհրդային ժամանակ եղած երկաթուղին, որը անցնում էր Արաքսի հովտով, այսինքն Մեղրիով եւ մտնում էր Նախիջևան, եւ երկրորդ ավտոմոբիլային ճանապարհ, որը Չէ, բայց դա չի նշանակում Սյունիքով պետք է անցնի։ Չէ, ես նկատի ունեմ Սյունիքի մարզի տարածքով։ Հա։ Եվ երկրորդ ավտոմոբիլային ճանապարհ, որը ընդհանրում է ամենայն հավանականությամբ ըստ գոնե Ադրբեջանի տրամաբանության Բերձոր կամ Լաչին, Գորիս, Սիսիան, Նախիջևան։ Ընդ որում տեսեք, մենք հաճախակի խոսում ենք, որ մենք դեմ ենք միջանցքային տրամաբանությանը, մենք կողմ ենք ճանապարհների բացմանը, սակայն իմ գնահատմամբ այստեղ մի մեծ վտանգ կա, որտեղ օրինակի համար եթե վաղը պարոն Ալիևը հայտարարի, որ այո, ես սխալ եմ արել, որ օգտագործել եմ միջանցք վառը, այլևս երբեք չեմ խոսի Զանգեզուրյան միջանցքի մասին, ես կխոսեմ այն Զանգեզուրյան ճանապարհների մասին։ Խնդրում եմ, տվեք ինձ ճանապարհ դեպի Նախիջևան Սյունիքի մարզի տարածքով։ Դա չի նշանակում, որ մենք բոլորս պետք է երջանկանանք եւ այդ ճանապարհները տրամադրենք, որտեղ անկախ նրանից դա կոչում ենք միջանցք, ճանապարհ հաղորդակցության ուղի, եթե Ադրբեջանը Նախիջևանի ինքնավար հանրապետությանը եւ Նախիջևանի միջոցով Թուրքիային կապող երկաթուղին եւ ավտոմոբիլային ճանապարհը անցնում են Սյունիքի մարզի տարածքով, դա երկարաժամկետ հեռանկարում նկատի ունեմ 5-10 տարվա կտրվածքով նշանակում է Սյունիքի մարզում թուրք-ադրբեջանական տնտեսական ներկայության էական համապնդում։ Իսկ մենք գիտենք, որ նույնիսկ պաշտոնական տվյալներով Սյունիքի մարզում հիմա ընդամենը 135,000 մարդ է ապրում։ Դա բավականաչափ փոքր թիվ է, իսկ ամենանեղ հատվածում, որը Սյունիքի մարզը Ադրբեջանը անջատում է Նախիջևանի ինքնավար հանրապետությունից, դա նույնիսկ ավելի պակաս է, քան 30 կիլոմետրը, կարծես թե 27 կիլոմետրը։ Հետևաբար այս պայմաններում, եթե խոսում ենք ճանապարհների մասին, իմ գնահատականը հստակ է։ Հայաստան, այո, պետք է հայտարարի, որ ես կողմ եմ կոմունիկացիաների բացմանը, ես դեմ չեմ, սակայն ես կտրականապես դեմ եմ, որպեսզի Ադրբեջանը Նախիջևանի կապող ճանապարհները, անկախ ինչպես ենք դրան կոչում, անցնեն Սյունիքի մարզի տարածքով, կան այլ այլընտրանքային ճանապարհներ։ Այսինքն Հայաստանից պահանջում է դա հստակ ձևակերպել։ Իմ գնահատմամբ այո, Ադրբեջանը միջանցքը փոխարինել ճանապարհ տերմինով։ Ոչ թե միջանցքը փոխարինել ճանապարհ տերմինով, այլ ֆիքսել, որ այդ հաղորդակցության ուղիները անցնելու են Սյունիքի մարզի տարածքով։ Բնականին հիմա կոմունիկացիաների շուրջ լարվածությունը նկատի ունեմ սահմանային իրադարձությունները, դրանք պատրվակ են թե իրական պատճառը։ Նկատուն եք սահմանային լարվածության։ Կարճաժամկետ ինձ թվում է պատճառը, սակայն ես գրեթե վստահ եմ, ինչքանով հնարավոր է Երևանում նստած վստահ լինել Ադրբեջանի ռազմավարության մասին, որ Ադրբեջանը ունի նաև երկարաժամկետ նպատակ։ Տեսեք, հիմա գրեթե մեր բոլոր սահմանամերձ մարզերում փաստորեն լարված իրավիճակ է։ Գեղարքունիք, Սյունիք, Արարատ, առաջում կարծես թե հարաբերականորեն հանգիստ է միայն Տավուշում եւ Վայոցձորի մարզում, սակայն բոլորս ենք հասկանում, ցանկացած պայի կարող է իրավիճակը սրվել նաև այնտեղ։ Իմ գնահատմամբ այս գործընթացներով Ադրբեջանը ուղերձ է հղում առաջին հերթին այդ մարզերում բնակվող հայ բնակչությանը։
նրանց հստակ ասվում է, որ ձեր ֆիզիկական անվտանգությունը ապահովված չէ։ Իսկ մենք գիտենք, որ ցանկացած մարդու համար, եթե այսպես ասենք, պահանջմունքների բուրգ նայենք, ամենաառաջինը ֆիզիկական անվտանգությունն է, հետո նոր գալիս են այլ պահանջմունքներ, վերջում արդեն հոգեվոր զարգացում, մշակույթ եւ այլն, սակայն հիմքը ֆիզիկական անվտանգությունն է։ Եվ մեր բնակիչներին, ովքեր սահմանամերձ մարզերում են ապրում, նրանց հստակ ուղերձ է հղվում, որ ձեր ֆիզիկական անվտանգությունը անգամ ապահովված չէ։ Հետեւաբար, եթե դուք հոգեբանական ճնշում եք, այո, հետեւաբար, եթե դուք նույնիսկ պատրաստ եք այս պայմաններում ապրել, ապա մտածեք ձեր երեխաների ապագայի մասին։ Արդյոք Սյունիքի մարզը, Վայոձորի մարզը, Գեղարքունիքի մարզը, Տավուշի մարզը, Արարատի մարզը, դրանք այն վայրերն են, որտեղ դուք կցանկանայիք, որպեսզի ձեր երեխաները մեծանան, ընտանիքներ կազմեն եւ այլն։ Լավ, դա չաշխատեց, ու մեծ հավանականությունը չի աշխատի այդ գործիքը հետո։ Տեսեք, եթե իր երկու կարճաժամկետ նպատակներին Ադրբեջանը չի հասնում, այսինքն մենք ճանաչում ենք, որ այն ինչ խորհրդային Ադրբեջան էր, ներկայիս Ադրբեջանի Հանրապետությունը, եւ երկրորդ ճանապարհներ չենք տալիս դեպի Նախիջևան, Ադրբեջանից Նախիջևան, որոնք անցնում են կոնկրետ Սյունիքի մարզի տարածքով, իմ գնահատմամբ Ադրբեջանը այս գործընթացը կարող է շարունակել բավականաչափ երկար։ Չմոռանանք, որ ամեն դեպքում թե Ադրբեջանը եւ այս պարագայում նաեւ Թուրքիան եւ առաջին հերթին Թուրքիան բավականաչափ մեծ փորձ ունեն նմանատիպ սահմանային իրավիճակների։ Սահմանային իրավիճակ ասելով նկատի ունեմ, երբ իրավիճակը ոչ կարծես թե պատերազմ է եւ ոչ էլ խաղաղություն։ Այնինչ հիմա Հայաստանի սահմանամերձ հատվածներում է, դա կարելի է բնորոշել ոչ պատերազմ, ոչ խաղաղություն տերմինով, կամ ինչպես վերջին տարիներին ակտիվորեն արևմտյան եւ նաեւ ռուսական ակադեմիական գրականության մեջ է շեշտվում, ռազմական ակադեմիական գրականության մեջ, այսպես կոչված գորշ գոտիներ։ Այո։ Որտեղ հասկանալի չի պատերազմը թե խաղաղություն, բայց նաև հասկանալի է, որ կան անվտանգության լուրջ խնդիրներ։ Իմ գնահատմամբ Ադրբեջանը պատրաստ է այս գործընթացը շարունակել բավականաչափ երկար, եթե նա չի ստանում իր պահանջածը։ Սակայն մյուս կողմից էլ հասկանալի է, որ եթե մենք թեկուզ այդ երկու կարճաժամկետ պահանջներին ենք համաձայնվում, այսինքն ճանաչում ենք, որ այն ինչ խորհրդային Ադրբեջանն էր, ներկայիս Ադրբեջանն է, եւ համաձայնվում ենք, որ երկաթուղային եւ ավտոմոբիլային ճանապարհները Ադրբեջանից Նախիջևան անցնում են Սյունիքի մարզի տարածքով, դա ուղղակի հակասում է մեր կենսական շահերին։ Հետեւաբար, եթե դուք հարցնեք, իսկ ինչ կարելի անել կամ որն է ապագան, ապա այս փուլում ես համարում եմ, որ հիմա մեր պետությունը պետք է ինտենսիվորեն ուսումնասիրի ինչ բանի այդ գորշ գոտի ասվածը եւ ինչպես կարելի է շառնակել ապրել եւ փորձել նաեւ զարգանալ գորշ գոտու պայմաններում, որտեւ իմ գնահատմամբ, եթե մենք չենք զիջում, իսկ ես փորձում եմ հուսալ, որ մենք այդ երկու կենսական հարցերում չենք զիջի, ապա այս գործընթացը, այսինքն սահմանային լարվածություն, կրակոցներ, դիվերսիոն խմբեր եւ այլն, սա կարող է շառնակվել տարիներ շարունակ։ Ահա։ Բա մյուս խաղացողները այս դեպքում Տեսեք, հիմա վերադառնանք մյուս խաղացողներին։ Առաջին հերթին խոսենք Ռուսաստանի մասին, որտեղ առայժմ եւ իմ գնահատմամբ գոնե առաջիկա 5-ից 10 տարիների ընթացքում նա կլինի թիվ 1 խաղացողը։ Այսինքն փորձենք հասկանալ, ում է ամեն այս իրավիճակ, ում է ամենաշատը անհարմար վիճակի մեջ դնում։ Այո, ես հիմա հակառակից կգամ, ում է ընդհանրապես կամ շատ քիչ անհարմար վիճակի մեջ է դնում։ Իմ գնահատմամբ Ռուսաստանին այս վիճակը այնքան էլ չի հուզում։ Վերջին հաշվով ինքը իր նպատակներին հասել է, նորից եմ ասում, Հայաստանում իր ռազմական ներկայությունը ամրապնդված է, Արցախում իր ռազմական ուժերն են, իսկ հիմա սահմաններին կրակում են, չեն կրակում, ադրբեջանական զինվորները Սև լճից 3 կիլոմետր արևելք են գնացել, թե արևմուտք են գնացել, չեմ կարծում, որ դա Ռուսաստանի կենսական շահերի համար որևէ խնդիր է։ Ռուսաստանը մի բան է ցանկանում, որպեսզի նոյեմբերի 10-ից հետո ձևավորված ստատուս քվոն այստեղ հարաբերականորեն երկար պահպանվի։ Դրա համար իհարկե նա կցանկանար կայունություն, սակայն ամբողջ խնդիրն այն է, որ այս գորշ գոտի ասվածը չի նշանակում կայունության բացարձակ տապալում։ Այսինքն նույնիսկ այս գորշ գոտու պայմաններում ստատուս քվոն կարող է բավականաչափ երկար պահպանվել։ Նկատի ունեմ այն տարածքային ստատուս քվոն, որ ձևավորվեց նոյեմբերի 10-ի հայտարարությամբ։ Հետևաբար ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կենսականորեն շահագրգռված է այս անկայունության ավարտմամբ։ Ձեր նկարագրած իրավիճակին կարելի է համաձայնել, եթե Ադրբեջանի զինվորները հետ գնան այն տարածք, կամ գնան սահմանային այն գիծը, որտեղից եկել են նրանք, հա, այդ իրավիճակը տևական լինելու ռիսկերը փոխվում է, բնույթն էլ է փոխվում, որակն էլ է փոխվում, թե այդպես չէ։ Չէ, չեմ կարծում, որովհետև տեսեք, հիմա Ադրբեջանը ինչ է ասում, եւ ես հետեւում եմ նաեւ բնականաբար ադրբեջանական վերլուծական շրջանակներին, նրանք ասում են, որ քանի որ չկա սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիա, հետեւաբար հնարավոր չէ պնդել, որ ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Եվ նույնիսկ այն բանից հետո, երբ այն ժամանակ դեռ վարչապետի պաշտոնակատարը հայտարարեց, որ գուցե ռուս սահմանապահ զորքերը գան եւ տեղակայվեն հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, եւ ոչ միայն որպեսի չլինեն այն դեպքերի կրկնությունը, որ եղավ հուլիսի 28-ին,
Ապա ադրբեջանական պետական վերլուծական շրջանակները, մասնավորապես իրենց նախագահի աշխատակազմից վերլուծական կենտրոնի ղեկավարը, ինքը հայտարարեց, որ իհարկե դա Հայաստանի սուվերեն իրավունքն է, իր տարածք հրավիրել ռուսական զորքեր կամ ցանկացած այլ պետության զորքեր կամ դիտորդներ, սակայն քանի դեռ սահմանները դելիմիտացված եւ դեմարկացված չեն, ապա հարց է առաջանում, որտեղ են կանգնելու ռուսական կամ որևէ այլ զորքեր։ Որտեղ ինքը ասում է, օքեյ, եթե ռուսական կամ որևէ այլ զորքեր գալու են եւ կանգնեն ինչ-որ տեղ, ինչի՞ հիման վրա են դրան կանգնելու այդտեղ։ Ինչի՞ հիման վրա է Հայաստանը պնդելու, որ այս տարածքից այն կողմ Հայաստան է, եթե սահմանները դեմարկացված չեն։ Հետևաբար նրանք ասում են, սկզբում եկեք դեմարկացնենք եւ դելիմիտացիա ենթարկենք սահմանները, ֆիքսենք, որից հետո արդեն այդ ֆիքսված սահմանների վրա Հայաստանը կարող է կանչել ցանկացած պետության զորք։ Դե բերեք նախճկրակենք այդ դեպքում։ Այո, բերեք նախճկրակենք, բայց Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ սահմանների դելիմիտացիան եւ դեմարկացիան ըստ Ադրբեջանի նշանակում է Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականությամբ ճանաչում խորհրդային Ադրբեջանի սահմաններով։ Հետևաբար, ըստ իրենց տրամաբանության, մենք բնականաբար չենք ցանկանում գնալ այդ քայլին, այսինքն նրանք կրակում են, որպեսզի ստիպեն, որպեսզի մենք դելիմիտացնենք եւ դեմարկացնենք սահմանները, ճանաչենք իրենց տարածքային ամբողջականությունը, եւ դրանից հետո գոնե հրապարակային ելույթներում ասում են շատ լավ, երբ հստակ կֆիքսենք ինչն է Հայաստանը, ինչն է Ադրբեջան, խնդրեմ, Հայաստանը ազատ է, կարող է արդեն ֆիքսված իր տարածք հրավիրել ցանկացած պետության զինված ուժեր։ Բնական եւ վերջինը, մեզ պետք են խաղապարներ։ Իմ գնահատմամբ, եթե հիմա Հայաստան-Ադրբեջան սահմանային գոտում տեղակայվեն պաշտոնապես խաղապահներ, չեմ կարծում, որ դա ճիշտ որոշում է, որտեղ դա նախ ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ առաջին մենք ընդունում ենք, որ ի վիճակի չենք ապահովել մեր սահմանների անվտանգությունը նույնիսկ Ադրբեջանից, եւ երկրորդ, դա նշանակում է, որ մենք ընդունում ենք, որ այդ ամբողջ տարածքը հակամարտային գոտի է, որտեղ խաղապահներ տեղակայվում են ոչ միջ պետական սահմանին։ Գոնե կարելի է խոսել սահմանապահ զորքերի մասին, ինչպեսին տեղակայված են օրինակ Թուրքիայի եւ Իրանի սահմանում, մենք գիտենք, որ ռուս սահմանապահները այնտեղ են սկսած 1992 թվականից։ Առավելագույնը կարելի է դիտարկել սահմանապահների տեղակայում ռուս կամ որևէ այլ պետության, բայց սահմանապահների, ոչ խաղապահների։ Այսինքն դա փոխում է բնույթը վեճի։ Իմ գնահատմամբ, այո, որտեղ եթե մենք տեղակայում ենք խաղապահ ուժեր, ապա դա նշանակում է, որ նախ հստակ սահման չկա, որ այնտեղ կան վիճելի տարածքներ, շփման գոտի եւ դա սահմանապահներ։ Այո, եւ դրանից կարող է բխել հավելյալ անկայունություն։ Ես իհարկե առաջին հերթին ես կնախընտրեի, որպեսզի ընդհանրապես մենք չդիմենք որևէ պետության, որպեսզի գա մեզ եւ Ադրբեջանից պաշտպանի, որովհետեւ Ալբանը Ռուսաստանին կամ այլ պետության ասել օգնի մեզ պաշտպանել Թուրքիայից, որ ակնհայտորեն բազմատկի անգամ մեզ գերազանցում է։ Ալբանը հայտնել այն կարգավիճակում, որ ասել գիտես ինչ կա, ես նույնիսկ չեմ կարող իմ տարածքային ամբողջականությունը ապահովել Ադրբեջանից եւ կարիք ունեմ պաշտպանության։ Սակայն եթե նույնիսկ մենք դրան գնում ենք, գոնե դա պետք է լինեն սահմանապահ զորքեր, այլ ոչ խաղապահ ուժեր։